Այս կալիֆոռնիացի բժիշկը համաձայնեց նկարահանվել ֆիլմում՝ աջակցելու իր կնոջը, որին ախտորոշել էին սարսափելի հիվանդություն։ Եվ հենց այդ դերը հետագայում նրան դարձրեց Հոլիվուդի ամենաճանաչված դերասաններից մեկը։ Քեն Ջոնգը սովորական բժիշկ էր Կալիֆոռնիայում։ Նա և իր կինը միասին աշխատում էին հիվանդանոցում՝ բուժելով հիվանդներին։ Իսկ երեկոները Քենը զբաղվում էր ստենդափով, որպեսզի մի փոքր հանգստանա ծանր աշխատանքային օրերից։ Բայց շուտով ամեն ինչ փոխվեց։ Նրանց երկվորյակ դուստրերի ծնվելուց հետո նրա մոտ հայտնաբերեցին երրորդ աստիճանի քաղցկեղ։ Եվ հենց այդ ժամանակ Քենին առաջարկեցին նկարահանվել «Փեսացուն Վեգասում» ֆիլմում։ Նա երկար մտածում էր՝ ընդունել առաջարկը, թե հրաժարվել, սակայն կինը պնդեց. «Դու պետք է դա անես, սա քո հնարավորությունն է»։ Քենը համաձայնվեց և իր դերում ներդրեց ամբողջ ցավն ու սերը, որոնք այն ժամանակ զգում էր։ Շատ կատակներ, որոնք հանդիսատեսին թվում էին խենթ, նա հորինել էր հատուկ կնոջ համար՝ նրան ծիծաղեցնելու նպատակով կյանքի ամենադժվար պահերին։ Ֆիլմը դարձավ հիթ և հավաքեց 100 միլիոնավոր դոլարներ, իսկ Քենի կերպարը պաշտամունքային։ Այսօր նրա կինը լիովին առողջ է, իսկ Քեն Ջոնգը դարձել է Հոլիվուդի ամենահայտնի դերասաններից մեկը։ Բաժանորդագրվիր մեր էջին ավելին իմանալու համար։ Նկարահանումներին մասնակցելու համար գրանցվեք մեր կայքում՝ 3w.individuum.am։